Եվ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյան, համեցեք տիկին Ղալեչյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ ենք ներկասնում Երևանի քաղաքային զարգացման ներդրումային ծրագիր վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու կառավարության որոշման նախագիծը։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության և Ասիական զարգացման բանկի միջև վարկային համաձայնագիրը ստորագրվել է 2023 թվականի նոյեմբերի 27-ին 60 միլիոն 90 հազար եվրոյի չափ Pov. Համաձայնագրի շրջանակներում նախատեսում է կառուցել Իսակ Վարշակունյան ճանապարհահատվածը, որը միմյանց կկապի Երևան քաղաքի մի շարք վարչական շրջաններ, իր վրա վերցնելով տրանսպորտային մեծ հոսքեր և նվազեցնելով խցանումները։ Այս ճանապարհահատվածը կհանդիսանա Մոնթե Մելքոնյան փողոցի տրամաբանական շարունակությունը։ Հիմնական ճանապարհի երկարությունը 1.9 կիլոմետր է լինելու, իջատեղերով և երկրորդային ճանապարհներով կկազմի 6.6 կիլոմետր։ Ճանապարհը հիմնականում բաղկացած կլինի 6 երթևեկելի գոտուց։ Քանի որ նախագծային աշխատանքները ավարտված են, նշեմ, որ աշխատանքները ներառելու են Իսակով պողոտայի վրա առկա ճանապարհային հանգույցի անհրաժեշտ թևերի կառուցումը, որով կապահովի մուտքը նորագյուղ թաղամաս, Հրազդան գետի վրա կկառուցվի երկաթբետոնե հեծաներով կամուրջ, Արշակունյաց պողոտայում կկառուցվի շրջանաձև երթևեկության ճանապարհային հանգույց թունելային անցմամբ։ Նշեմ նաև, որ ծրագիրը նախատեսված է ավարտել 2027 թվականին և ծրագիրը կիրականացվի Երևանի քաղաքապետարանի կողմից։ Այսով հաշվի առնելով Երևան քաղաքում նոր ենթակառուցվածքների կառուցման և տրանսպորտային հոսքերի կարգավորման անհրաժեշտությունը, խնդրում եմ նպատակահարմար համարել համաձայնագրի վավերացումը և հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ տիկին Ղարայչյան, պարոն Ավինյան, ենթադրում եմ և գիտեմ նաև, որ մենք վերլուծել ենք և եկել եզրակացության, որ այս նախագիծը քաղաքին ենթակառուցվածքային զարգացման և երթևեկության կանոնակարգման առումով որոշակի առավելություններ կբերի։ Ինչ կարող եք ասել այս առումով, այսինքն մենք ինչքան խորն է մեր վերլուծությունը և ինչ կտա այս նախագծի իրագործումը մայրաքաղաքին։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, իրականում այս ճանապարհի կառուցումը բավական երկար ժամանակ քննարկված բոլոր տեսակի ուսումնասիրությունները անցած նախագիծ է, որը որ էականորեն կբեռնաթափի ավտոճանապարհային երթևեկությունը տվյալ հատվածում, մասնավորապես հաղթանակ կամուրջը որոշակիորեն կբեռնաթափվի և Մոնթե Մելքոնյան ճանապարհը ուղիղ կկապվի Արշակունյաց պողոտայի հետ, բայց ուզում եմ հատուկ շեշտել, որ այս ճանապարհի կառուցումը նաև շատ կարևոր է մեկ այլ ավելի մեծ նախագծի տեսանկյունից, դա նորագյուղի և հարակից տարածքների նոր թաղամասի կառուցման նախագիծն է, որի վերաբերյալ արդեն մի քանի օտարերկրյա հայտնի ճարտարապետների հետ քննարկումներ ենք իրականացնում և նախագծի նախապատրաստման աշխատանքներ ենք իրականացնում և այս ճանապարհի կառուցումը շատ կարևոր է, որ իրականացնում ենք հենց մենք կառավարության աջակցությամբ և հետագայում արդեն հնարավորություն է ստեղծվում որոշակի արդեն նախնական ենթակառուցվածք ունենալու այդ թաղամասում, որը որ տալու է հնարավորություն ներդրողներին արդեն դիտարկել նորագյուղը որպես նոր ներդրումային հնարավորություն և վստահաբար ճանապարհի կառուցմանը զուգահեռ մենք ունենալու ենք հայեցակարգ նորագյուղ թաղամասի կառուցման, որը որ անպայմանորեն նաև կներկայացնենք և կառավարությանը և հանրությանը։ Այսինքն բացի բեռնաթափումից այս ճանապարհը նաև որոշակի հնարավորություններ է ստեղծում արդեն նորագյուղի նոր հայեցակարգի քննարկման համար։ Շնորհակալ եմ, այս նախագծից տեսնում եմ, որ ճանապարհի երկու կողմերում հողատարածքներ կան, շինություններով ըստեյության չծանրաբեռնված, դրանք ինչ կարգավիճակ ունեն, մասնավոր սեփականություն են, թե համայնքային, թե այլ։ Ճանապարհի ծրագծով ունենք և հողատարածքներ, որոնք որ համայնքային են, կամ պետական հողատարածքներ, կան մասնավոր, կան շինություններ, եթե չեմ սխալվում, այնտեղ կա նաև բենզալցակայան, մի քանի այլ տեսակի, բայց այս բոլոր հարցերը հիմնականում, այսպես ասած, տենց ոչ այնքան դժվար լուծվող հարցեր են, այսինքն այդ առումով մենք չենք կարծում, որ նախագիծը ժամանակի տեսանկյունից շատ է տուժելու և մասնավորապես պարոն Խաչատրյանի մոտ էլ քննարկումներ են իրականացվում, թե ինչպես ավելի
parzetnel, nmanatip nahagtseri hamar, iracumneri în tața carcă, aveli aragatnel, vor vedea fșad de pcherum, nman nahagtsere, fșad iercar jamanaknerov, hetadzek fumen, et iracumneri pacarov, pați carcumem naiv et canarcumneri arcumknere, bereluen, el aveli efectiv iracumneri, ev aveli aragantatski.